մոտենանք։ Հա, ասում է բանը, Լևոն Քոչարյանը գնացել էր բան, Վարդենիս, հետաքրքիր է, էլի, հիմա հուսով եմ կլսի ինձ, որ գնում էր Վարդենիս Լևոն Քոչարյանը, այդ ճամփով անցնելուց այդ քանդած գործարանները տեսար, չէ՞, ձեր օրոք էր քանդվել, ու հարց տվեցիր քեզ ինչի, որ գնացիր Վարդենիս, ասեցիր, որ իրանց հիվանդանոցն ուզում էիք փակեիք, որովհետև քիչ մարդ էր սպասարկում, ասեցիք թե չէ, եթե չասեցիք, մենք անպայման կասենք։ Օրինակ, երբ որ այդ ճանապարհով գնում էիք, մենք էինք սարքել, մեր իշխանությունը, ձեր իշխանության ժամանակ տես ճանապարհ չկար, կամ որ այդ Սևանի լճի ափով անցնում էիք, չէիք տեսնում այդ, օրինակ, ձեր թիմակիցների դղյակները, այդ դղյակից մինչև սարքենք, այս աշխատավարձով, հաշվարկել եմ երեկ, մոտապես պետք է 157 տարի ապրեմ, որ կարողանամ մի հատ այտենց տուն սարքել ինչ որ տեղ։ Այնտեղ Սեյրան Օհանյանի վիլլաներ, այնտեղ Վլադիմիր, ոնց էր այդ կոչվում, Վովայ էլի,